Harukan da şana paras basar kuma avali kan yot kyo salud baş kyo pokır sarayar kak havasar sarapad zoraşen musaylyan hartarşen hamayinknere hamayinknere kakakin kapok samyak uğine. Այստեղով անցնելու համար վարորդները ստիպված են գործի դնել հատուկ ունակություններ, որպեսի ավտոմեքենան ճանապարհին չմնա։ Ես որպես վարորդ ենք ասեի, որ ճանապարհի խնդիրն է սա, ամեն ինչը ցագում։ Ճարտում մեքենաները ճարտում լավ լավ վերանոր բաց չի արգե ուլի է դաս դյոխ հաստանի աշխարհը դյոխ ուշպաչ հիվանդին չես գրա նորմալ հաստնես Եթե ուզում ես գնաս հիվանդանոց, պետք է գնաս մի 15-20 կամ մի կես ժամվա ընթացքում, այ պետք է գնաս մի ժամ ժամուկես ընթացքում, մի հատ լավ մեքենա ես առնում, ուզում ես հանգիստ ընթաց չես կարա ընթաց. Ապսոս մեզ նախ առաջերտին քշել է, երկրորդն էլ սաղ միջև հասմատեղ ավտոյի կես ճարտված է, ճանապարհները սաղ ճարտված լադոգներով դուրս ես գալի ճանապարհից։ Անձրևային եղանակների խնդիրն առավել է սրվում, փոսերը վերածվում են հսկայական ջրապոսերի, ճանապարհահատվածն ամբողջությամբ դառնում է անանցանելի, ցեխապատ քարքարոտ հատվածներում ավտոմեքենաները շարքից դուրս են գալիս, բնակիչներն էլ արդեն հոգնել են ամեն անգամ ավտոմեքենայի այս կամ այն ջարդված մասը փոխարինել նորով, դրա համար ճանապարհ են դուրս գալիս միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Ավոր վիճակ, փոսեր, ավոր, ասենք ավտոմեքենաները չեն դիմանա, էլի անընդհատ գնալի ես փոսերին, ցեխերին, անընդհատ վերանորոգել, չգիտեմ ինչ էր։ Երթևեկությունն այս հատվածում առավել նվազում է ձմռանը, ամիսներ շարունակ ճանապարհը փակ է, բաց լինելու դեպքում էլ վտանգավոր է երթևեկության համար։ Ձմռանը երթևեկությունը շատ դժվար անցանելի է, իհարկե մեր տեխնիկան չի կարող մաքրել։ Եվալ ցանկացած այսօր համանքի բնակիչ շատ մեծ ծրագրով ներդրումն է կատարին, եթե անմիջապես ձեռնարկվի գործը։ Համայնքապետները խնդրի կարգավորման համար շատ դռներ են թաքել, սակայն մինչ օրս որևէ տեղաշարժ չի եղել։ 5 տարի առաջ կատարված ավազակոպչային ծածկույթից ոչինչ չի մնացել։ Հիմնական կապտալ վերանորոգում է պետք ճանապարհները վերականգնելու նորմալ վիճակին հասնելու համար։ Շատ ձևները լավ են տեղակեն, ինչ-որ անցյալ նախագծային ինստիտուտի զեկան չափագրումներ կատարեցին, այս հատված վարտախումքը զորաշնապված ինչ-որ
kaygıtçımlık çünkü konkret. Yani hastalıklarla daha çok bana hastalıklarla Anna Belüçen Pucayov birini hakkında esfili canabari. Veren orokum karutsumu kareli azil artın vorovedev ambochovin kaykay vazetesak patser inch vor te kimanalov mezhandra pedizyan vidjaga imanal testelov mez vidjaga tanagane huzel pidich paypayank Ճանապարհը հատված է հանրապետական նշանակության է, այն գտնվում է տրանսպորտի և կապի նախարարության վերահսկողության ներքո, նախագծային աշխատանքներ թեև կատարվել են, սակայն չի կազմվել նախահաշիվ, դեռևս չկա որևէ հստակ ծրագիր ու որոշում, թե երբ ճանապարհահատվածը հիմնովին կվերանորոգվի ու կասֆալտապատվի։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։